7 միլիոն դրամ ամանորի միջոցառումների անցկացման համար հարց նավականու նիստում առաջիններից չէր, բայց կարևորներից էր։ Ինչ տեսք է ունենալու Գյումրին ամանորին և ինչքան է ծախսվելու քաղաքի տոնական տեսքն ապահովելու համար։ Քաղաքի միջոցառումից գոհ են չէ բոլոր այդքան շատ կռիվարին հետս։ Գոհ եք չէ ինչքան լավ անցավ 8 միլիոնանոց միջոցառումը։ Արմինե ջան, մեկ միլիոն հրավառության, 2.500.000 դրամ էլ տոնածառի նոր դեկորացիաների ու լուսավորության համար, լուսավորվելու և ամանորի շունչ է հաղորդվելու ծայրամասային բոլոր թաղամասերին։ Փողոցներ ունենք, որտեղ որ բանը կատարված չի, ասենք մեր այս Քրքորյանի փողոցը, նոր փողոցը շատ գեղեցիկ է, բայց գեղարվեստական լուսավորություն ամանորի հետ կապված չկա, մենք այդտեղ ենք լուսավորություն անցկացնելու, և ասենք քաղաքի ծայրամասերում հատվածներ կան, որոնք որ ասենք թե մի քիչ ասենք վատա կազմակերպված, մի քիչ քիչա, որոշել ենք ընդեղել քաղաքի կենտրոնի նման սիրուն զարդարվի, որ բնակիչ իրան վատ չզգա, և նախատեսել ենք դրա համար հաշվարկով 2.500.000 դրամ։ Գյումրու ֆայտոնով ձմեր պապին պարկը շալակին նվերներ կբաժանի Գյումրու տարբեր թաղամասերում, 2.500.000-ով գյումրեցի փոքրիկներն անակնկալի ականատեսը կդառնան։ Ճիշտ ասենք կարող է շատ մեծ բան չի, բայց շատ այդ պահը գեղեցիկ է, սիրուն և ընդունվող։ 2.500.000 Եվս 1 միլիոն էլ կտրամադրվի ամանորի միջոցառման համար։ Միջոցառման վայրը Գյումրու քաղաքապետարանն է, հյուրերն էլ քաղաքապետարանի աշխատակազմն ու տարբեր բնագավառների ներկայացուցիչներ։ Այդ միջոցառումը վերաբերվում է Տարեմուտի խնջույքին, կարծում եմ և առաջարկում եմ, որ յուրաքանչյուր մարդ իր հրավիրատոմսի դիմաց վճարի և մասնակցի այդ խնջույքին։ Իսկ այդ գումարը մենք կարող ենք տրամադրել 2.500.000-ին, որ պիտի տրամադրենք ամանորյա պարկերի ձեռքբերման համար։ Այսօր մեր ամենախոցելի խավը երեխաներն ու մեծահասակներն են միայնակ, և ես կարծում եմ ինչքան շատ գումար տրամադրել այդ նպատակի համար, այդքան և քաղաքապետարանի և մեր պատվի գործն է։ Բայց այդ հյուրասիրության համար նախատեսվող Ավականու այս նիստում էլ հողերո տարվեցին, տարբեր որոշումներում փոփոխություններ կատարվեցին 250.000 դրամ։ Ավականին որոշեց հատկացնել ժպիտ նախակրթարանին։ Գումարի շրջանակում կվերանորոգվի նախակրթարանի խոհանոցը։ Կրթարանին շատ օգնում է և սննդով, և ամեն մի ծախսերով Կարիտաս բարեգործական ընկերությունը, անում է սննդի բարելավման ծրագիր, ինչպես նաև այս անգամ արդեն որոշել է կատարել խոհանոցի վերանորոգման և գույքի ձեռքբերման հետ կապված տարբեր աշխատանքներ։ Ես անցած անգամ էլ հիմա էլ ասում եմ, Կարիտասը մեր քաղաքին շատ է օգնում, կազմակերպություններին, կառույցներին, մեր ծերերին, և ինքը շատ ասենք թե իր աշխատանքների մեջ նրբանկատ է, միջև համայնքային ներդրում չունենա, աշխատանքները չի կատարի։ Այս պահին ոչ թե մենք նվեր ենք տալիս, այլ համայնքային ներդրում ենք անում 250.000 դրամ, որպիսի մնացած աշխատանքները Կարիտասը կատարի ժպիտ մանկապարտեզում։ 300.000 դրամով էլ Լիլիթ նախակրթարանը շենքի անվտանգության խնդիրները կլուծի ու գրենական պիտույքներ ձեռք կբերի։ Գյումրու նախակրթարաններից մեկի որոշ հատվածն անհատույց օգտագործման իրավունքով տրվեց երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնին։ Ավականու 3-րդ նստաշրջանի հերթական 4-րդ նիստը կկայանա դեկտեմբերի 6-ին։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։